Երբ ասում են, որ Հայաստանում պետք է ստեղծեն մոդուլային ատոմակայաններ, որոնք նախորդիվ ասել եմ, ընդամենը մինչև 300 մեգավատ են, և ուզում են փակել մեր ատոմակայանը, իմացեք, որ այս պահին այդ ատոմակայանը արտադրում է մեր էլեկտրաէներգիայի արտադրության 30%-ը։ Եվ հետևաբար, եթե մենք գազն էլ ասացի 55%-ը ռեսուրսի ներկրվում է, այդ գազը ներկրվող ռեսուրսի 55%-ն է։ Եթե մենք այս ամեն ինչ, այս իշխանությունները ուզում են հրաժարվել, ապա ո՞րն է հաջորդ աղբյուրը։ Ոչ, եվրոպացին չէ, ոչ էլ ամերիկացին, Թուրքիան և Ադրբեջանը։ Այսինքն, ձեզ երբ ասում են անկախություն, ինքնիշխանություն և ռուսներին ենք հարկոծում, ձեզ ընդամենը ուզում են կտրել այդ աղբյուրներից և ձեզ դնել թուրքական աղբյուրների տակ։